Մելքոնյան 3 Մարտակերտի և Մարտունու ուղությամբ կրակոցներ հնչել և 4 զոհ ունենք։ Ինչ տեղեկություններ ունեք դուք նաև այդ հատվածի հետ կապված և ինչ զարգացումներ կարող են լինել, որովհետև ադրբեջանցիների կողմից ապատեղեկատվություն է տարածվում բարբերաբար և երեկ էլ այսօր էլ ապատեղեկատվություն է տարածել, որ հայկական կողմն է կրակված թողել իրենց ուղությամբ, իսկ իրենց ապատեղեկատվությունից հետո միշտ մարտական գործողություններ են հաջորդում։ Դե իրենք միշտ էլ ապատեղեկատվություն են հայտնում, նախորդ ինչ որ նպատակներ ունեն, ինչ որ պլաներ ունեն, նախորդ սկսում են խոսել, որ իբր մենք հարձակում ենք, մենք կրակել ենք, մենք ամեն ինչ, իրանք հետից են սկսում այդ թեման, արդեն շուրջ 2-3 տարի նույն թեման իրանք կրկնում են, արդեն ամբողջ աշխարհը գիտի, որ եթե իրանք սկսում են հայտարարություններ անել, ինչ որ մի բան կա, ու զարմանալին նաև այն է, որ հիմի բանակցություններ են գնում Վաշինգտոնում և այդ ֆոնի վրա այստեղ մարդ են սպանում։ Ես նոր կապնվել էի Բաբայանի հետ, Սամվել Բաբայանի հետ էի խոսում, ասեց, որ երկու ուղությամբ, մի ուղության վրա անօթաչու սարքագործ է, երկրորդի ուղությամբ ականանդետով են խփել, այսինքն երկու զոհ միաժամանակ, կարող է միաժամանակ չլինի, բայց ասենք տարբեր ժամեր է լինի, բայց երկու ուղության վրա է եղել։ Մի ուղության վրա անօթաչու սարքն է գործել, մյուս ուղության վրա ականանետն է գործել, որից ամենտեղ երկու զոհ ենք ունեցել։ Զարգացումներ կլինեն, ինչ եք կարծում։ Չեմ կարծում զարգացումներ լինեն, որտեղ արդեն բոլոր տեղերից արձագանքներ եղել են և ինձ թվում է, որ շարունակություն չի ունենա։ Կարող է որոշ դադարից հետո նորից շարունակություն ունենա, բայց ինչու է հենց այդ հատվածը թիրախավորում ադրբեջանցիների կողմից, վերջին շրջանում Արցախի այդ հատվածից շատ են կրակոցներ հնչում։ Չէ, Արցախի բոլոր կողմերից էլ թիրախավորված է, իրենք բոլոր տեղից էլ, որտեղ բանը ցանկություն հայտնվեց իրանց մոտ, կողմից էլ իրանք խփելու են։ Ասացիք, խոսում էիք Սամվել Բաբայանի հետ, 3 Արցախից եւս արձագանքեր եղել, նրանք նշում էին, որ պետք է դադարեցնեն բանակցությունները, քանի որ Ադրբեջանը օգտվում է այս ամեն իրավիճակից եւ ճնշումներ է գործադրում։ Ես չեմ կարծում, որ ասենք այդ բանակցությունները պետք է դադարեն, դա լինելու բան չի, բայց որ ասենք այս պահին, այս բանակցությունների պահին, երբ որ բանակցությունները ի օգուտ պետք է լուծվեն Արցախի, իրանք թե ինչ նպատակ ունեն, երևի ինձ թվում է իմ կարծիքով ռուսներն են ասել, որ այսպես բաներ արեք, որ հարց լուծողը մենք ենք, մենք պետք է լուծենք Արցախի հարցը, դրա համար իրանք խոչընդոտ են հանդիսանում, որ այդ բանակցությունները չկայանա։ Այսինքն ռուսներն են հրահրել ձեր կարծիքով։ Իմ կարծիքով ռուսներն են պատվիրել Ղարաբաղի իշխանություններին, որ նմանատիպ քայլի գնան։ Նաև դա Ղարաբաղի իշխանություններին։ Այո, Ղարաբաղի իշխանություններին հայտարարություն արելով, հայտարարություն արել։ Ղարաբաղի իշխանությունները հայտարարություն անողներն են, որը իմ կարծիքով ռուսական թելադրանքով է եղել։ Իսկ Արցախի իշխանությունները ինչ կարծիք ունեն այս բանակցությունների վերաբերյալ, որոնք Վաշինգտոնում ընդնանում են։ Դե ես ասեցի, ռուսները ասում են, որ այդ հարց լուծողը մենք ենք հողի վրա ձեր մոտ, դու մեր ասածը պետք է անեք, ու երբեք Ռուսաստանը չի թողնի, որ ասենք Բաքու, Ստեփանակերտ այդ բանակցություններ կայանան երրորդ երկրի միջազգային, ասենք կառույցների, որևէ կառույցի ներկայությամբ։ Իրանք խաղից դուրս են մնում, դրա համար իրանք ամեն ինչ անում են, որ այս բանակցությունները չկայանան։ Արցախցիների դիրքորոշմանը ծանոթ է, ինչ դիրքորոշում ունեն։ Իրանք միշտ Ռուսաստանին են դիմում, աջակցություն են խնդրում, ասում են, որ ռուսական զորքն է այստեղ։ Դեմ չեմ, քանի որ ասում եմ, ռուսական զորքն է այնտեղ, ռուսներն են հողի վրա այնտեղ, իրանք մտածում են, որ ասենք ռուսների փրկությունը ռուսների մեջ է, բայց մենք տեսանք, որ ասենք ռուսները կամաց-կամաց նաև Ղարաբաղն են մանրադրամի նման օգտագործում, ասենք Փարուխը, Խնածախը, այսենց հերթով Լաչինի 5 կիլոմետր լայնության միջանցքը
եկավ դարավ մի հատ պոստ, Ղարաբաղցիները պետք է հասկանան վերջապես, որ ասենք Ռուսաստանը մեզ ապագա չի, ապագա չի, ռուսները իրանց օգտին են աշխատում, ամեն ինչ անում են իրենց օգտին, որպես իրանք մնան Արցախում և Ադրբեջան ու Հայաստանը կախված մնան, այսենց արկախված մնան, որպեսի ինքը կարող է այստեղ գործողությունները կատարի։ Մնա այս սարսափելի վիճակ չի՞ լինի, թե ռուս խաղապահներն այնտեղից հեռանան, ի՞նչ է լինելու այնտեղ Բամելքունյան։ Ուրեմն ասեմ ձեզ, մենք դեմ չենք, որ ռուսական խաղապահները այնտեղից գնան, բայց իրանք պետք է գործեն նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, որ կնքվել է, դրա սահմաններում։ Իրանք լրիվ խախտվել է այդ ադրբեջանցիների կողմից, այդ մենակ մեզնից են պահանջումը ռուսները, որ այդ կետերը դու կատարեք։ Իսկ ռուսները երբեք ադրբեջանցուն չեն ասում, Լաչինը պետք է 5 կիլոմետրանոց լայնությամբ միջանց կլներ, ինչի՞ եք մոստ բանը, այդ կամուրջը սարկեք, կամուրջի մոտներ բերել եք, միա դենակ է դեք դրել, չեն ասում։ Այն, որ գերիներին պետք է վերադարձնեն, դրա մասին ռուսները ոչ մի խոսք չեն ասում, ոչ մի խոսք չեն ասում, ում մնացած բոլորը նոյեմբերի 9-ի համաձայնագրի կետերը, բաները, ադրբեջանցիները չեն կատարել, ու ինքը չի էլ ստիպում, որ կատարեն, բայց մեզ ստիպում է, որ մենք ամեն ինչ կատարենք, ու առավել, ավելի առավել բաներ տանք Ադրբեջանին, որ Զանգեզուրի միջանցքի մասին խոսք չի եղել, երբ որ դուք լսեցիք Մոսկվայում, Սոչիում էր հանդիպումը, երբ որ Ալիևն ասաց, բանի, Ռուսաստանի հետ մենք համաձայնեցրել ենք, որ եթե պիտի միջանցքը։ Այն կարող են նաև ստել, մենք տեսնում ենք, որ Էրդողանն էլ ասում է Նիկոլ Փաշինյանի հետ պայմանավորվածություն ունենք, այսինքն այսպեսի լարված մտնոլորտ են իրեն Ալիևը և Էրդողանը հնարավոր է ձևավորում նաև։ Էդի բանա, հետևից խոսալա, ձեր ասածը, հետևից խոսալա, բայց երբ որ ինքը նստած է Պուտինի դեմ, ասում է, որ Ռուսաստանն էլ է համաձայն դրան, եսի հետևից խոսա չի, եսի արճակ, այսենց արճակատ ասես, չէ, որ Ռուսաստանն էլ համաձայն այդ միջանցքին, իսկ Պուտինը մանևրեց այդտեղ, ու չանրադարձավ այդ արդին, որ ինքը գիտեր, թե չգիտեր, ինքը պայմանավորվել է, թե չի պայմանավորվել։ Շատ լավ, հիմա այս բանակցությունների ֆոնին, եթե Ադրբեջանը իր նպատակներին չհասնի, դուք ինչ եք կարծում, հնարավոր է մեծ ռազմական գործողություններ հաջորդեն Արցախում և Հայաստանում, ինչ վերլուծություն ունեք դուք։ Ես չեմ կարծում, որովհետև եթե Ամերիկան խառնված է, իրանք ռիսկ չեն անի լայնացավալ Արցախում կազմակերպել, ռիսկ չեն անի ուղղակի, Ալիևը վախենում է հիմնականում Վաշինգտոնից, տեսեք մի քանի շաբաթ առաջ պետք է հանդիպում տեղ ունենար արտգործնախարարների, իրենք չեկան, այսինք իրա չեկան, բայց երբ որ Ադրբեջանը արդեն, երբ որ Վաշինգտոնը մատ թափ տվեց վերները, վազելով գնացին, ու երբ որ սահմանի վրա հայ-ամերիկյան գործարան է կառուցում և դրոշները արդեն կանգնեցրած են, իրանք կրակեցին այդ ուղությամբ, դրա համար էլ Ամերիկան իրանց չի ներելու։ Բայց նախորդ հանդիպումներ, որ Վաշինգտոնյան եղել էր, կարծես թե այսպես այդքան էլ դրական չէր եղել, հայկական կողմից նաև կարծիք հնչեց, որ առանցքային հարցերի շուրջ կրկին համաձայնության չեն եկել Ադրբեջանի հետ, այսինքն նաև Վաշինգտոնը չի կարողացել ի նպաստ Հայաստանի որևէ լուծում ներկայացնել Ադրբեջան։ Ի նպաստը որն է, մենք ուզում ենք ճանաչենք իրենց տարածքային ամբողջականությունը, որ ճանաչի Ադրբեջանը։ Իրանք ճանաչեն մեր տարածքային ամբողջականությունը և Ստեփանակերտ Բաքու սկսվի բանակցություններ, մեր ամբողջ ուզածը էս է։ Բայց պաստորեն Ալիևը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ալիևը ասել է, որ ես ճանաչում եմ, նույնիսկ Ռուսաստանի հետ հանդիպման ժամանակ ինքը ասեց, որ ես տարածքային խնդիր չունեմ։ Այո, բայց թիվ չի նշում։ Ինչ է 29800 քառակուսի կիլոմետր թիվ չի նշում, որովհետև ինքը համարում է, որ այն տարածքները, որ առաջ է եկել, ինքը այդտեղից պետք է ճանաչի Հայաստանը։ Չէ, չէ, որ մենք արդեն այնտեղ դրածա 1975 թվականի քարտեզները, այդ քարտեզների հիման վրա պետք է կատարվի այդ, հիմի շատ բան ինքը չի ուզում, խոմետենց չի, չէ, որ միջնորդ պետություններ են խառնված, հիմի իրանք էլ գիտեն, չէ,
մեր տարածները ո՞րն է, իրանց տարածները ո՞րն է, որ իրանք օկուպացրել են մեր տարածները, դե բոլորը գիտեն, ամերիկաներն էլ ասել, որ օկուպացված է, ֆրանսիան էլ, գերմանիան էլ, անգլիան, նույնիսկ անգլիան ասել, որ դուրս պետք է գաս այդ տարածներից. Պամել քննը նաև անդրադառնանք 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, նա մասնավորապես 7-րդ պաշտպանական շրջանի մասին էր խոսել, որ Մովսես Հակոբյանը որոշում է կայացրել, որ պետք է դուրս հանեն զորքերը։ Մովսես Հակոբյանն ասում է, որ ինքը հրաման տալու որևէ իրավասություն չի ունեցել և թող դատախազություն դիմի, ինքը բացատրություններ կներկայացնի։ Էս առումով ի՞նչ կարող եք ասել, երբ հերքում են Նիկոլ Փաշինյանի ներկայացրած մանրամասները։ Չէ, ինչքան գիտեմ, քրեական գործեր հարուցված են այդ կողմից, եւ դատախազությունը, եթե ես բանով ես գիտեմ, որ մոտ 1200 քրեական գործեր կա հարուցված, ու արդեն ահագին գործեր դատարաններում են, ես էլ պետք է այդտենց ենի, պարզվի, թե ինչ է, ինչոց է, ասենք, ինքը իրավունք ունեցել հրաման տալու, իրավունք չի ունեցել հրաման տալու, ինքը եղել է 7-րդ պաշտպանական շրջանում, չի եղել, այս ամեն ինչը կպարզի այդ բանը, քննություն էլ։ Օնի Գասպարյանը ևս 3 մանրամասներ է ներկայացրել, ծանոթ է հավանաբար, նա մասնավորապես նշում է, որ շատ գործընթացներ սխալ դիվանագիտության, սխալ քաղաքականության արդյունք են եղել և որին հաջորդել է նաև պատերազմը, ինչ կասեք։ Ես չեմ կարող ասեմ սխալ դիվանագիտություն, պատերազմներ, երկրներ, որ սկսում են իրար այդ պատերազմել, ունեն պաճառներ։ Այդ պաճառներից մեկն էլ, ասենք, մեր պատերազմը, որ սկսվելա, այդ պաճառն է եղել, որ ասենք մենք ունեցել ենք մոտ 30 տարի խնդիր ադրբեջանցիների հետ, ասենք Արցախի եւ ասենք մնացած մեր խնդիրները, որ եղել են, այդ խնդիրների շուրջ կարող է եւ դիվանագիտությունն էլ բան չի արել, սխալներա թույլ տվել, ես չեմ երկի, որ դիվանագիտությունը շատ ճիշտ է, առաջ երթի պիտի դիվանագիտությունը լավ աշխատի, մեր դիվանագետները լավ աշխատեն, որպեսի պատերազմ չլինի, եթե դիվանագետները վատ են աշխատում, ուրեմն պատերազմը պետք է որ լինի։ Օնի Գասպարյանը նաև նշել էր, որ բանակը բավականին կռվել է, լավ կռվել է և շատ անգամ նաև քաղաքական ճիշտ որոշումներ չեն կայացվել, այսինքն այդպիսի ակնարկ կար իր ելույթում։ Ուրեմն քննի հանձնաժողովի ժամանակ Օնի Գասպարյանը նման այդի ոչ մի բան չի ասի։ Ինքը լրիվ ներկայացրել է ամբողջ պատերազմի պատկերը, միջև պատերազմ սկսել է ու նաև պատերազմի այդ ամբողջ ընթացքը, ինքը հոյակապցևով պարզաբանել է և այնտեղ չկա այդ ենց բան, որ ինքը հիմնականում այդ քաղաքականության վրա դնի և քաղաքական ուժերի։ Դե Նիկոլ Փաշինյանի ելույթին է ինքը անդրադառնում, այսինքն Նիկոլ Փաշինյանի հնչեցրած տեսակետներին արձագանքում։ Դե դրա համար ասում եմ, իրա նաև իրա հնչեցրածից հետո արդեն Նիկոլ Փաշինյանը արտա այդ վեճը, հիմա իր ինքը կարա իր կարծիքներն ասի, բայց ինքը այդ քննի հանձնաժողովում իր առած բոլոր հայտարարությունները տեսագրված են, ամեն ինչը կա։ Հանդիպման ժամանակ ինչ էր խոսում ձեզ հետ, ինչ էր ներկայացնում, ունեք 9-րդ պաշտպանական շրջանի հետ կապված ինչ էր ասում, որը ձախողվել է, Նիկոլ Փաշինյանը այդ մասին էլ անդրադարձավ, որ նայել է պաշտպանության բանակը, նույնիսկ այդպիսի արտահայտություն է արել, որ աչքս ուտում է, մենք ահակահարցակում կարող ենք իրականացնել, բայց արդյունքում ձախողվել է, դա եղել է գլխավոր շտաբի և պաշտպանության բանակի հետ համատեղ խորհրդակցության արդյունքում այդ որոշումը կայացվել է։ Ուրեմն կարամ ասեմ, որ պատերազմի ժամանակ ղեկավարումը զինված ուժերում չի եղել համարյա, մեկը տեղյակ չի եղել, թե մյուսն ինչ անում, այս թևը խաբար չի, թե այն թևը ինչ է կատարում, դրա համար մի զորամասը, որ արդեն նույնիսկ դավաճանություններ են եղել ընդեղ, զորամասը լրիվ հրաժարվել է մասնակցելուց, շատ բաներ կա, որ ասում եմ 1200 հատ քրեական գործ կա հարուցված, որ այդ քրեական գործերի վերջնական արդյունքում նորից ամեն ինչ կպարզվի, ու նաև քննի հանձնաժողովում այդ ամեն ինչը էսենց քննվում ու դուրս է գալիս, թե ասենք տվյալ զորամասը ինչի համար է
հրաժարվե, տվյալ զորամասը, որ պետք է տեղակայման վայրից գնար, պատերազմի դաշտ, ժողովուրդն եկելա, դեմը փակելա, չի թողե, որ այս զորամասը գնա մասնակցի պատերազմական գործողություններին, նմանատիպ շատ բաներ կա, այստեղ ամեն ինչը վերջում արդեն երևա, թե ով ինչքան Ինչերորդ պաշտպանական շրջանի հետ կապված դուք ի՞նչ տեղեկություններ ունեք, օրինակ Սամվել Բաբայանն էլ է ներկա եղել եւ փաստորեն այն ինչ հավանության է արժանացել նաեւ իր կողմից, ձախողման է գնացել։ Ուրեմն դա օպերացիայի մասինն է, որ ասենք կազմակերպած էր օպերացիա, որպեսզի ամենակարճ հատվածում, Ղարաբաղի ամենանեղ հատվածում, միջև Արաքս գետը, որ պետք է ճեղքվեր երկու բրիգադի կողմից տանկային, ճեղքվեր հասներ Արաքս, մեկը փակում էր այն ուժերը, որոնք արդեն գտնվում էին Ուրադիզի կողմը, այն կողմն էր փակվում, այս մի կողմն էլ արդեն բան էր անում, օգնական ուժերին թույլ չէր տալիս, որ գնա հասնի այնտեղ, ու այնտեղ առաջանում էր կացա, որտեղ որ ասենք իրանք արդեն բան չէին կարող անեին, բացի փախնելուց կամ կոտորվելուց, բայց այդ օպերացիան տեղի չունեցա, որովհետև արդեն քնիչ անձնաժողովում էլ պարզվեց, որ ասենք մի բրիգադան, Ստեփանակերտի բրիգադան, ցորի բրիգադան չի գնացել միջև վերջ, այսինքն սկզբից էլ չի մասնակցել, հրաժարվել են, հրամանատարական կազմը հրաժարվել է, որ տանի պատերազմի, դե այդ ինչուներ կպարզվի, թե ինչու, որովհետև այդ քրեական գործը հարուցված եւ այդ մարդիկ պետք է պատասխանտան, թե ինչու չեն տարել, ինչու չեն գնացել։ Ամերիկան նաեւ անդրադառնալով ճանապարհների տապա շրջափակման թեմային, որի շուրջ հիմա բանակցություններ են ընթանում եւ կարծես թե համաձայնություն կա այս առումով, եւ նաեւ Ռուսաստանի փոխվարչապետն է մշտապես նշում, որ ճանապարհները պետք է լինի Հայաստանի իրավազորության ներքո, այսինքն այն պնդումները, որ Սյունիքից միջանցք է ուզում Ռուսաստանը, հերքվում է այս հայտարարությամբ հենց Ռուսաստանի կողմից։ Եվ ընդհանրապես այս բանակցությունները, որոնք ընդհանում են ճանապարհների ապաշրջափակման երկաթուղու ուղղությամբ, դուք ի՞նչ տեղեկություններ ունեք, որ փուլում է։ Չէ, փուլումը հենց ավարտական փուլ չի, որովհետև այնտեղ բաներ կան, որ հարցեր կան, երբ որ մեր փոխվարչապետը հրավիրել է իրանց փոխվարչապետին, որ Ադրբեջանի փոխվարչապետին առաջարկ եղավ, որ համատեղ կրկնեն, որ հանդիպենք, զրուցենք որոշ խնդիրների շուրջ, որը ասենք պարզ չի, էլ բան չի, էլի, դրա համար էլ այդ բանը իրանք չեն պատասխանել ու նաև պետի ճշտեն, եթե պատասխանել, որ երկրում պետի իրանք հանդիպեն այդ բանակցությունները վարեն։ Դե արդեն Ալիևին հարցրա, ես հարցնում եմ, ինչ ես Ալիևի դեր չեմ կարող խոսեմ։ Բայց այդ հավաստիացումները, որ լինելու է Հայաստանի իրավազորության ներքո այդ ճանապարհները, սա Հայաստանի համար համոզիչ չէ, որ Ռուսաստանից հնչում են։ Ի պատասխան մեր մտահոգություններին փոխվարչապետ Օվերչուկը այդ մասին անդրադարձ է։ Այդ հարցերը մենք ենք քաշի առաջ, որ պետք լինի մեր ենթակայության տակ, մեր այդ իրավազորության տակ, դա մենք ենք առաջ։ Ադրբեջանցին ասում են, չէ, ռուսների բանի տակ, որովհետև իրանք հասկանում են, եթե ռուսների իրավազորության տակ եղավ, նույն Լաչինի միջանցն է դառնալու, մի օր փակենք, ասեն, ահ, չի լինի, դրա համար մեր է պետք լինի, մեր պետության, մեր սահմանադրության համաձայն պետք լինի, որ մենք ենք դրա տերը, մենք ենք դրա պատասխանատվություն կրողը։ Ռուսաստանից արձագանքել են, որ Հայաստանը պետք է լինի պատասխանատու։ Դե, դա շատ լավ է, որ արձագանքել են, այդտենց էլ պետք է լինի, բայց ադրբեջանցիները լե բան են անում, չեմ ուչում են անում։ Հավանաբար դրամալ է չի ընդհանում նիստերը։ Դե, երևակայի, որ իրանք չեն համաձայնվում, այդ է։